Բարի օր։ Մենք մեդիա կենտրոնում ենք եւ այսօր մեր հյուրասրահում քննարկելու ենք բավական այդպես բուրըն թեմա դարձած խնդիրը՝ դասադուլային պայքարը, որը վերջերս, հա, հունվարի փետրվարի 25-ից մեկնարկել է մի խումբ երիտասարդներ ընդվզում են դասադուլ են հայտարարել այդպիսով ընդվզելով եւ պահանջելով չեղյալ հայտարարել Փետրվարի 18-ին կայացած ընտրությունների արդյունքները։ Սակայն հենց ուսանողության շրջանում այս հարցը դարձել է այդպես քննարկման առարկա, մի խումբը դասադուլի կողմը, մյուսը դեմ է, եւ այսօր հյուրընկալել ենք հենց երկու կողմերին էլ երեք բուհերից, հիմնական Հայաստանում գործող հիմնական պետական բուհերից ներկայացուցիչներ, ուսխորհրդի նախագաներ եւ ակտիվիստներ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար եւ քաղաքագետ, սպասում ենք նաեւ իրավաբան վերջին պահին հրաժարվեցին ներկայանալ, բայց կփորձենք թերևս մեր փորձագետը հենց իրավական հարցերին եւս փորձի պատասխանել։ Սկսենք մեր քննարկումը, սկսենք թերևս ակտիվիստներից եւ ովքեր փորձենք հասկանալ, որն է պահանջը, որն է հենց դասադուլի միջոցով այդ պահանջը, այսինքն շատերը ասում են, որ ի վերջո նույն քաղաքական պահանջը հնարավոր է իրացնել պարզապես դասերից հետո, ինչու հենց դասադուլ։ Ես խնդրեմ ներկայացնեմ Դանիել Եոնիսյան։ Տեսեք, դասադուլի պահանջը իրականում շատ հետաքրքիր բան է, որովհետև դինամիկորեն այդ պահանջին ավելացան նաև ենթապահանջներ, որոնք առաջին օրը կարծես թե չկային։ Ուրեմն հիմնական ընդվզման պատճառը, հա, ինչպես ասվեց, դա 10 օր առաջ կայացած ընտրություններն էին կամ միջոցառում, որը կարելի անվանել ընտրություններ, հա, երևի։ Ուրեմն թե ինչու պիտի ուսանողությունը ընդվզի, դրա դեմ կարծում եմ բոլորին ակնհայտ է, որ ուսանողությունը չի կարող անմասն մնալ քաղաքական պրոցեսներից, եւ որ ասում են բուհերը պետք է ապաքաղաքականացնել, դա իրականում ես համարում եմ այդ արտահայտությունը հակապետական։ Բուհերը ապակուսակցականացնել, այո, բուհերը չպիտի լինեն կուսակցական, ուսխորները չպիտի լինեն հանրապետական կամ որևիցե այլ կուսակցության, ուրեմն այդ ենթակաները, բայց ապակաղաքական բուհերը չեն կարող լինել։ Հա, քաղաքակիրթ աշխարհում նախագահի տեխնացուները կամ ենթադրենք պատգամավորության տեխնացուները գալիս են ու հենց բուհերում են բանավեճեր կազմակերպում, բուհերում են ուսանողների հարցերին պատասխանում, որովհետև հասկանում են, որ ամենակարևոր խավը հասարակության դա հենց ուսանողությունն է։ Հենց ուսանողությունն է, հա, ավարտելուց հետո գալիս ու սկսում կամաց-կամաց երկիր կառավարել։ Թերևս սա կարծես թե այս բավականին պարզ մտքերը ոչ մի արժեք են ընկալվում բուհերի ղեկավարության կողմից, հա, որտեղ շատ բուհերի ղեկավարությունները ասում են, չէ, մեր բուհը քաղաքական պրոցեսներին չի խանգարում, չի խառնվում, մեր բուհի ուսանողները քաղաքական պրոցեսներին չեն խառնվում։ Չեմ հասկանում, իրենք ուզում են ասել, որ այս բուհերի ուսանողները Հայաստանի քաղաքացիներ չեն։ Ես որքան լսել եմ տարբեր մեկնաբանություններ, ասվել է, որ չեն մասնակցում դասապրոցեսի ընթացքում, այսինքն հետո բնականաբար։ Ինչ վերաբերում է դասապրոցեսին, տեսեք, դասադուլը դա բավականին հայտնի բողոքի ուրեմն միջոց է, նաև Հայաստանում են եղել բազմաթիվ դասադուլներ, սկսած, չգիտեմ, 60-ականներից մինչև 80-ականներ, ապագայում նաև 90-ականներին, չգիտեմ, եղել են նաև 2000, նաև 3 թվականին շատ հաջող դասադուլ եղավ հաղթական ավարտով, 2000... Աննկատյունի ասպիրանտուրայի խնդրի վերաբերյալ, այո, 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 2007-ին, օրինակ, մի օր փորձանական ընտրություններից մի շաբաթ առաջ հանրապետական կուսակցությունը կազմակերպեց առնվազն ԵՊՀ-ում դասադուլ մեկօրյա, որ գնային Սերժ Սարգսյանի ինչ-որ նամակ հանձնեին, ընդ որում շատ հետաքրքիր է տարբերությունը, մեր կազմակերպած դասադուլի, որը կազմակերպվել դրսից էին կոչերը հնչում, այստեղ ուղղակի հանրապետական կուսակցության ակտիվիստները, որոնք նաև ուսխորհներում էին ներգրաված, ուղղակի մարդկանց ուղղակի ասում են, վերջ էլ դաս չկա, ու իրոք ֆակուլտետներում դաս չեր լինում։ Թեև մեզ հաջողվեց երկու ֆակուլտետներում դասերը շարունակել եւ այնպես անել, որ գնան միայն նրանք, ովքեր իրոք ցանկանում են գնալ, հա, բայց համարյա բոլոր ֆակուլտետներում, բացարձակ այդ երկու ֆակուլտետներում, ուղղակի ասեցին, վերջ դաս չկա, բոլորը գնացին կառավարության շենք Սերժ Սարգսյանի, ինչ որ
նամակ հանձնելու։ Դասադուլ եղել է նաև 2008 թվականի նախագահական ընտրություններին հաջորդ թողուրման դեպքերի ժամանակ դասադուլ ոչ մեծ մասշտաբների, բայց եղավ նաև 2010 թվականին փոքր դասադուլներ եղել են նաև այլ առիթներով, լոկալ դասադուլներ են եղել։ Այսինքն դա շատ նորմալ բողոքի միջոց է։ Ինչ վերաբերվում է այլ երկրների փորձին, այլ երկրներում տեսեք, եթե ես միայն ասեմ արևմուտքում, դա սուտ կլինի, որովհետև նաև արևելքում է հայտնի բողոքի միջոց, հա։ Եթե ես ճիշտ եմ հիշում Հրապարակյանը, Տյանյանմեն հրապարակն էր Պեկինում, որ 80-ականներին դարավ դասադուլի կենտրոն, հա։ Շնորհակալություն, փորձենք մյուս կողմին ձայն տալ։ Այսօր արդեն իսկ երևի թե այս պահին խոսք կտամ համասարանի ու խորհրդի նախագահ Ռաֆի Քարամյանին։ Ռաֆի, այսօր եւ երեկոյանից արդեն Facebook-ում բուրըն քննարկումներ են ծավալվում ռեկտորի օգնականի որոշ, այդպես ինչպես հիմնականում ասվում է, դիր պաշտոնի չարաշահման առումով։ Ինչն է խնդիրը, ինչու է բուհը դեմ դասադուլին, այսինքն եթե ուղղակի կոչեր են հնչում եւ բուհը կարող է պարզապես հանգիստ թողնել դռները բացել եւ ասել ով ցանկանում է կարող է մասնակցել, ի՞նչն է խնդիրը ի վերջո։ Շնորհակալություն, ես ողջունում եմ բոլորին։ Նախ ասեմ, մայր բուհի դռները բոլորի առջև բաց են, մայր բուհի դռները փակ չի եղել, դա դեզինֆորմացիա է։ Իսկ ինչ վերաբերվում է ռեկտորի օգնականին, ռեկտորի օգնականը իր պատասխանը տվել է եւ ես որպես քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ ընդունում երկկողմանի այս խաղը, որովհետև առանց պատճառ չի լինում ինչ-որ մի բան։ Նկատում եք բախումը, որ նկատի ունեմ բախումը չի եղել բուհի հրահրում կամ չի եղել ակտիվիստների հրահրում, առանց պատճառ ոչ մի բան չի լինում։ Եվ այդ հարցի մասին քննարկումը ինձ թվում է, ես դրա հետ կապված ոչ մի քննարկում տալու կարիք ու իմաստ ու իրավունք չունեմ, որովհետև իմ հետ կապված չի։ Իսկ ինչ վերաբերվում է ուսանողական խորհրդին, ուսանողական խորհրդը ինքը ապակաղակական եւ անկուսակցական մարմին է։ Հարգելիներս, եթե դուք չգիտեք, Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ հանձինս ինձ, ես անկուսակցական եմ, թե ինչ տեղի է ունեցել նախկին ժամանակներում, դա մեկ այլ խնդիր է։ Ներկա պահին համալսարանի ուսանողական խորհրդը ինքը անկուսակցական է եւ դասադուլ անելով դուք խանգարում եք մեր ուսանողների շահերը, երբ որ տեղի ունենում դասի ժամանակ, դասից դուրս, երբ որ դասապրոցեսը վերջանում է, ցանկացած ուսանող հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու ինքը իր ընտրություններում ազատ է։ Մենք ոչ մեկի իրավունքները չենք ոտնահարում, մենք միայն պաշտպանում ենք մեր ուսանողների շահերը բուհի ներսում, որպիսի բուհի ներսում դասապրոցեսի ժամանակ տեղի չունենան կոչեր ցանկացած բնույթի, որը որ կխանգարի դասապրոցեսը։ Ես շատ շնորհակալ եմ ԵՊՀ-ի խորհրդի նախագահին, ով ընդամենը իր խոսքերով ապացուցեց այն, ինչ որ ես ասացի, հա, բուհերում ղեկավարությունը բուհերի չի տարբերում կուսակցական եւ քաղաքական տերմինների տարբերությունը, հա, ուսխորհրդը չի կարող լինել ապակաղաքական, ուսխորհրդը պիտի լինի քաղաքական, բուհերը պիտի լինեն քաղաքական, բուհերը ուսանողները պիտի լինեն քաղաքականացված, ուրիշ հարցը չպիտի լինեն կուսակցական, բնականաբար, բայց ամասը մնալ քաղաքական գործընթացներին, եթե ուսանողները ամասը մնային քաղաքական գործընթացներին, 2003-ին ուսանողներին բոլորին կզորակոչեն, կտանեն բանակ, ուսանողները լավ էլ քաղաքականացան, լավ էլ ընդվզվեցին կառավարության այդ որոշման դեմ եւ կառավարությունը հետ կանգնեց, ուսանողները պիտի լինեն քաղաքականացված եւ ուսանողական խորհուրդն է, որ պիտի այ ուսանողների այդ ցանկությունները, այդ պահանջները սպասարկի քաղաքական։ Պիտի լինեն քաղաքականացված, թե պիտի ունենան քաղաքական դիրքորոշում, որովհետև օրենքը սահմանում է ուսումնական հաստատությունների տարածքում քաղաքական գործունեությունն ու քարոշչությունն արգելված է օրենքով։ Քաղաքական դիտակցությունը շարունակ։ Այո, եւ ես ձեզ մեկ հարց ունեի, ես ներողություն եմ խնդրում, փորձենք բանավեճը չվերածել։ Ներողություն, մանկավարժական համալսարանի ուսխորհրդի նախագահ, ներսիկ ես նայեցի ձեր Facebook-յան էջը եւ այնտեղ նշված էր, որ ձեր քաղաքական հայացքները հանրապետական են, այսինքն դուք կուսակցության անդամ եք։ Այո, շնորհակալություն, նախ ասեմ, որ
Daniele, nor bazmitses nșeți vor buere պետք է լինեն քաղաքականացված. Նախ ասեմ, ինչ է վիրենից ներկայացնում քաղաքականացված եւ կուսակցականացված լինելը։ Նախ եթե գիտենք կուսակցությունները հանդիսանում են քաղաքականության շարժիչ ուժը, հիմնական։ Առանց կուսակցությունների քաղաքականությունը պատկերացնել մի տեսակ տխուր է լինում։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքականացված լինելուն, ես դրան դեմ եմ, որովհետև քաղաքականացված չի կարող լինել։ Որովհետև քաղաքական որևիցե դրսևորանք բուհերի տարածքում դա անթույլատրելի է։ Իսկ քաղաքական դիրքորոշում կարող ունենալ յուրաքանչյուր քաղաքացի։ Այսօրվա մեր երիտասարդությունը, որը հանդիսանում է մեր երկրի վաղվա օրվա տերը, նա բնականաբար պետք է ունենա իր քաղաքական դիրքորոշումը։ Ըստ այդմ կարող են լինել նաև կուսակցական։ Ես չեմ թաքցնում, ես Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ եմ։ Իսկ ինչ վերաբերվում է դասադուլներին, ես շատ հստակ կասեմ, որ դասադուլը, ինչպես նաև ցանկացած դրսևորում, դա հանդիսանում է քաղաքացու իրավունք։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի անել այնպես, ինչպես ինքն է կամենում, խոսել այնպես, ինչպես ինքն է ցանկանում։ Սակայն պետք է չմոռանանք մի պարզ հանգամանք, որ իմ իրավունքները ավարտում են այնտեղ, որտեղ սկսում է դիմացինից իրավունքները։ Դասադուլ եք ուզումանեք, խնդրեմ, ես երկու օր առաջ իմ խոսքում նշեցի ձեզ, որ դասադուլ անելու համար ընտրեք այնպիսի վայրեր, որտեղ չեք խանգարի որևիցե մեկի իրավունքների, կամ ուսանողներ, ովքեր վճարում են կրթություն ստանալու համար։ Կրթությունը 21-րդ դարում մարտահրավերների դեմ պայքարելու հիմնական միջոցն է։ Այսօր կրթությունը ինչ որ մեկի իրավունքը ոտնահարել եւ չթողնել, որ որևիցե ուսանող կրթություն ստանա, դա ճիշտ չեմ համարում։ Եվ դասադուլի համար ճիշտ վայր չէ բուհերը։ Ես կխնդրեմ հիմա մեր բանախոսներին, որ նրանք ինձ պատասխանեն հետեւյալ հարցում. Որտեղ է ամրագրված, որ դասադուլները կամ իրենց քաղաքական ակցիաները պետք է անցկացնեն բուհերը։ Մենք 21-րդ դարում ենք ապրում եւ այնպիսի տեղեկատվական ժամանակաշրջան է, որ գրեթե բոլորը տեղյակ են, որ Հայաստանում տեղի ունի դասադուլի ակցիա։ Եվ այն մարդիկ, այն ուսանողներ, ովքեր ցանկանում են, կարող են մասնակցել։ Մենք բազմիցս նշել ենք, որ մենք ուսանողական խորհուրդը եւ բուհը դեմ չի որևից ուսանողի մասնակցությանը դասադուլին։ Իսկ հիմա կխնդրեմ պատասխանել այս հարցին, թե որտեղ է ամրագրված, որ դասադուլը պիտի լինի։ Ես ասեմ, ուրեմն մանկավարժականի ուսխորհրդի նախագահի խոսքերից կարելի է եզրակացնել, որ մենք ենք սահմանափակում ուսանողների ազատ տեղաշարժի իրավունքը, խոչընդոտում, որ ուսանողները մասնակցեն կամ չմասնակցեն այս կամ այն ակցիային, որ մենք գնում ենք ու ուսանողների, չգիտեմ, մտնում ենք լսարաններ, ուսանողներին դոշերից հավաքում իջեցնում ենք դասադուլիին, որ մենք ուրեմն սպառնում ենք, որ եթե չգաք մեր ընդդիմադիր շարժումներին, ուրեմն դուք պրոբլեմներ կունենաք ուսման վարձի հետ, զեղչման հետ, ուրեմն դուք պրոբլեմներ կունենաք բացակայների հետ, ուրեմն դուք պրոբլեմներ կունենաք քննությունների ժամանակ։ Նենց բարձրացնում ոնց որ մենք նման գործունեություններ ունենք, հստակ հաստատել, որ նման սպառնալիքներ են։ Ուրեմն հենց ձեր մասնաշենքի մանկավարժական, երբ որ մենք այդտեղ ենք եկել, դասամիջոցեր եւ աղջիկները պատուհանից, ասենք շատ աղջիկներ պատուհանից դուրս են նայում, երբ որ ասում ենք միացեք մեզ, ասում ենք փակ է, դռները փակ է, դա նկարահանված։ Այո, շնորհակալություն եմ խնդրում ընդհատելու համար, կարող եք ինձ նշել մի դեպք, մի ուսանողի անազգանուն, ով լուսամուտի մոտից կոչել է, որ ես ուզում եմ իջնել, բայց դռները փակ են։ Ես անուն անազգանուն, մենք ունենք նկարահանված։ Եթե կարելի է լսենք, հա՞ մեկ ասեմ։ Մենք եթե կա մի դեպք, մի ուսանող, ով կարող է փաստել եւ տեսանյութ կա, որ տեսագրված է, որ դռները փակ են եղել, որովհետեւ մեկին չեն թողել, ես տեսանյութի մեջ ակներով կերպով ցույց եմ տալիս, որ դռները բաց են եւ երևում է տեսախցիկում, որ դռները բաց են, փակ են եղել ակցիայի մասնակիցների առաջ, որովհետեւ ես ասում հիմա, փակ են եղել ակցիայի մասնակիցների առաջ, ինչու, որովհետեւ կողմնակի անձանց մութը բուհական տարած արգելվում է, հատկապես ինչ որ ակցիայի նպատակով։ Մենք ոչ մի բուհ ցանկացել ենք։ Ով ցանկացել է այդտեղ մասնակցել։ Ես ներողություն խնդրում, փորձենք պահել վշկական համալսարանից, խնդրեմ ներկայացեք ձեր նաև պաշտոնը։ Վազգեն Մկրտչյան, ֆակուլտետային խորհրդի նախագահ, դրագիտական խորհրդի անդամ։ Եստա Դանիելի ասացից մի եզրահանգման եկա, որ եթե ուսանող իրեն ցանկանում է համարել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ապա ապանում դրնի քաղաքականացված։ Ես միանշանակ դեմ եմ այդ կարծիքին,
Mi օրինակի վրա բերեմ, օրինակ մշակութային բուհերի ուսանողը, եթե միշտ բոլորը միշտ տեղակ են, որ մշակութային ներկայացուցիչները ինչքան որքան հնարավոր է, պետք է քաղաքականությունից հեռու մնան։ Բայց պետք է ունենան քաղաքական օբյեկտ։ Հայաց, բայց ինքը ասում է, թե պարտադի պետք է լինեն քաղաքականություն։ Իսկ Դանիել, որ դու խոսում ես, ես ուզում եմ հաճախ, այստեղ չասվեց, որ պետք է պարտադիր լինեն քաղաքականացված, ասվեց, որ պետք է լինի համենք դիշքորոշում պետք է լինի քաղաքականացված, արտահայտություն եղավ եւ ուղում չի եղել։ Եղել է, երևի ուշադրություն չի եղել։ Լավ, հիմա, իսկ ինչ վերաբերվում է դասադուլի ակցիան, ես դա կարելի ասել դասադուլ չեմ համարում, ես դա Հարավոր դասադուլը դա լինում է ինքնաբուխ, որը մենք ականատես ենք եղել մեր ավելի ավագ սերունդը 1988 թվականին, ինքնաբուխ շարժում է բոլորը ունեին ազգի շահի համար պայքար եւ միացան այդ շարժմանը, բայց այստեղ ես ոնց նայում եմ, կազմակերպիչների մեծամասնությունը դա բնապահպաններ են, որոնք այսինքն կազմակերպված են, ես իրենց հարցերը ասում եմ բնապահպաններ են, չէ՞ դուք, բայց ինչի համար եք դուք են դուխտալու համար են մասնակցում, բայց դասադուլը իրենք եկել են, ու ասում են ընդունում եք, դա պայքարի մեթոդ է կընտրել, ես ընդունում եմ ձեր պայքարի մեթոդը եւ ձեր քայլերը ես հարգում եմ։ Ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու ճիշտ քայլերը, որը ի նպաստ ազգային շահերին եւ ի դեմ նույն ազգային շահերին, ես դրան ողջունում եմ միայն, բայց եթե դա չի խախտում ինչ որ օրենքը, իրենք օրենքը խախտելու օրենք են պահանջում, իրենք գալիս են բուհ, ցանկանում են մտնել բուհական տարածք, երեք իրենց ակտիվիստներից մեկը ասել ես չէ, բուհական տարած չենք մտնում։ Հարցից թե դուք որքանով եք երաշխիք տալիս, որ դուք չեք մտնի բուհական տարածք։ Ու ինչ որ մեկ չի մտնում, ինչ որ լոզունգ անելով։ Ասես ես մենակ ինտերնում երաշխիք տալիս։ Նույն ձևով ներողություն, ես ավարտեմ խոսքս, նույն ձևով բժշկական համալսարանում մոտ 8000 ուսանող է սովորում, որոնցից մեծամասնությունը իրենք սովորում է վճարողի համակարգում։ Իրանց ծնողները աշխատում են, այսօր գիտեք ինչ դժվար է բժշկական համալսարանում, եւ վարձն են տալիս, եւ շատ ուսանողներ կան, որոնք կարող են հեշտ ընկնել այդ հոգեբանական ազդեցության տակ ու ներգրավել նման ակցիաների, դասադիակը որ դասադուլի նման ակցիաների, որը որ խանգարի թե իր ուսումնական process-ին, թե ամեն ինչին։ Եվ քանի որ մենք հանդիսանանք ուսանողական խորհրդարանի անդամ եւ ուսանողության շահերը պաշտպանող, մենք ցանկանում ենք խոշնդոտել դրան, եւ ոչ մեկ նիրատնողին պատասխան չի տալ հանգամանքին, որ ուսանողը խախտելու բուհի ներքին կանոնակ արկա, իսկ մեր բուհում շատ խիստ է բացակայների հարցը, եթե դու բացակայում ես չափից ավելի, դու դուս կգնաս ասես, իսկ ուսանողի ծնողին ով է պատասխան տալու, որ ինչ որ մեկին թույլ է տվել բուհը կանոնական ներքին կանոնակարգը խախտելով մտնել բուհի տարած քարոզան, որտեղ իր երեխան ընկել է ազդեցության տակ, եւ դրա պատճառով բուհից դուս ավնացել եւ իդպված վճարը կորել է։ Ես ձեզ առաջարկ ունեմ։ Մի անգամից բան, գնդակահարեք բոլոր այլախոհներին ու ձեր հարցը բրցեք։ Դե հիմա պատասխանեք քեզ Իվարյանն է։ Եկեք հասկանանք, ինչ ա նշանակում դուք խոչընդոտում եք։ Մենք բոլորն են ականատես եղել, թե ինչպես են ձեր ուսանողները փակ դարպասների վրայից թռիչքանում, որը չէ, որը նույնիսկ Facebook-ում անվանվեց ազատության թռիչք, որովհետև բժշկական ըստեյության այդ դարպասները բանվորներով փակել էին, դարել էր Real Bert, եւ մարդիկ ոնց որ Bert-ից փախուս լիներ ցանկապատի վրա թռչում էին։ Ձեզ ով է թույլ տվել, որ դուք կատարեք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 133 հոդվածով սահմանված արարք, այն է քաղաքացու ազատ տեղաշարժի խոչընդոտումը։ Հիմա դուք ասում եք, որպիսի, չգիտեմ, լավա չեք ասում, նեյրոլինգվիստիկ բառերը օգտագործում ես, ենք անում, որպիսի հանդարտ ուսանողների վրա ներգործություն չլինի, ընդ որում ներգործություն պայքարելու ընդդեմ կեղծված ընտրությունների, ուրեմն որպիսի այդպիսի ներգործություն չլինի, մենք ուսանողներին բանտարկում ենք բուհերում։ Դա ձեր ասելն է։ Ես ասեմ, ուրեմն, ձեզ ինչ վերաբերվում այդ թռիչքին, դա մի զավեշտալի կրկեսական ներկայացում էր, քանզի այդ ուսանողներից մինչև վերջ լսեք, կարող եք տեսնել, որ այդպես այդ ուսանողները, որը որ թռան զամբորի վրայով, ընդամենը ձեր հեռանալուց 20 րոպե հետո այդ ուսանողը վերադառնում է դասի։ Ես նրան հարց եմ ուղում. Դու ինչ, դու կոչդ քեզ, մենք քեզ չենք թողում, որ դու մասնակցիր դասադուլին պահել են, քան այնտեղ այն դեպքում, երբ որ մեր մուտքերից երկուսը բաց էին, փակ էր մենակ այն դարպասները, որի արժե դուք եկել եք, եւ մենք դա փակել ենք ձեզ մուտքի խոչընդոտելու համար։ Իսկ ինքը ասում է, ես ուղակի եմ թռել, որ ես դասադուլին չեմ ուզում մասնակցեմ, այսինքն ես այն ասում եմ, քո արածը զու ցուցադրական, չգիտեմ ինչ ոնց անվանեմ, կարելի է քրկեսական ներկայացում ընդամենը, որը որ դուք եք օգտագործել։ Ներկայացումը
ժողովուրդը չի կարելի էլ այդքան սուտ ասել։ Ես արդեն մեր չի կարելի այդքան սուտ ասել։ Մի քիչ համից տեղեկ ասել։ Կարող եմ առաջ չբղավեմ, ես հանգիստ տորով եմ ձեր քոչում, ես ոչ չբղավեմ։ Ես ասում եմ, ես մեկը շեշտեցի, չէ՞, ուսանողներին մեկը։ Վազգեն, քանի որ իրավ պաշտպան Ավետիք Իշխանյանը շատ շտապում եմ, ես կուզեի մեկ հարցի ուղակի պատասխանեք, պարոն Իշխանյան, եւ վերջ։ Ես կուզեի մեկնաբանեիք իրավական հարցությունը, հա, այսինքն որքանով ճիշտ է բուհերի դռները ընդհանրապես փակել, որքանով իրավական առումով դասադուլի մասնակցած երիտասարդները որ պայմաններում կարող են հեռացվել բուհերից, և ինչ է կարծում այս պայքարը ի վերջո ինչի կհանգեցնի։ Անկեղծ ասեմ, փորձեցի իրավական լուծում տվյալ դեպքում, բավականին դժվար է ասել, թե ինչ բոլորդ իրավական լուծում, այստեղ մի քանի խնդիր կա։ Խնդիրներից մեկը, որ մարդիկ իրավունքի ունեն խոսքի ազատություն և բողոքի իրավունք, այսպես կարող ենք այսպես ընդհանուր ասել, բայց գիտեք, խնդիրը վերաբերում է, եթե ավելի լեղացնենք խնդիրը, խնդիրը վերաբերում է իմ կարծիքով արդյոք երկիրը ժողովրդավարական երկիր է, թե ոչ, որովհետև ժողովրդավարական երկրներում այդ բողոքի ակցիաները և այլն այդ ամեն ինչը երբևէ չի դիտվի որպես դասերից հատուկ չգալ և դրա պատճառով դասերից հեռացնել։ Սա ժողովրդավարական երկրներում մեկ տեսել են և ուսանողական ցույցեր և այլն, այսպես ամեն ինչը բերել դնել իրավական հարցության մեջ և փակել, ասել, քանի որ դպրոցի բուհի կանոնակարգը այսպիսին է և այսքան բացակայության դեպքում կհեռացնենք, սա գիտեք բնորոշ է սահմանափակ ազատություններով, չեմ ուզում ասել բռնապետական երկիր։ Կներեք, ես այսպես ասում, բացական, գիտեք ոնց է, բացականներ, եթե մարդը անհարգելի բացականներ ունի, բնական է, որ ցանկացած աշխարհի բուհը դրա վրա ուշադրություն կդարձնի, բայց սա այլ վիճակ է։ Եթե լինի ժողովրդավարական երկիր անկախ բուհ, շեշտում եմ, անկախ բուհ, այսինքն ոչ թե խորհրդի ղեկավարությունը լինի պետական պաշտոնյաներ, կուսակցական պաշտոնյաներ, անկախ բուհ լինի, բնականաբար բուհի ղեկավարությունը հաշվի կառնի, թե ինչի համար են մարդիկ բողոքում, բնականաբար։ Ուզում ասել այստեղ ամեն ինչի, քանի որ մեզ մոտ հայեցողական է և իրավական պետություն չի, ես ինքս չեմ կարող ասել, քանի որ օրենքով այսպես է, ուսանողներ դուք կարող եք դասադուլ անել, ամեն ինչ Հայաստանում ռիսկ է։ Ես չեմ երբեք այդպիսի կոքեմանի, մենք կփորձենք պաշտպանել իրենց, եթե հանկարծ նրանց լինեն բռնություններ և այլն, բայց իմ ասածը հետևյալն է, դա ազատ մարդկանց, եթե բուհը ցանկացած երկրներում բուհը, ցանկացած բուհ, դա ազատ մտածողության դարբնոց է, և ինքը բուհի ղեկավարությունն է պետք է լինի ազատ մտածողություն ունեցող, և երբեք բուհի ղեկավարությունը այսպիսի դեպքերում չպետք է հարց դնի ուսանողներին հեռացնել, ես ընդհանրապես եմ ասում, բայց սա դնում եմ մի կողմ։ Ես ուզում եմ մի քիչ ավելի լայն խոսել, կներեք ինձ, ուղղակի մի քիչ լսեցի և ես վերջերս մի քիչ բարկացա, ես հիշեցի նաև իր երիտասարդությունը, սովետական տարիներին եղել ուսանող, և հիշում, երբ որ գալիս էր ապրիլի 24-ը և մենք ուզում էինք դուրս գայինք ապրիլի 24-ին ցույցի, ոնց էին այն ժամանակ չգիտեմ ոնց էր կուրջում ուսանողական, ես այդ ակտիվների չեմ մասնակցել, մենք կոմսոմոլ էինք ասում, ոնց այդ կոմսոմոլը այդ թևկապներով գալիս դռները փակում էր, այսպես խիստ տեմքերով, փողկապներով, բանով, և այսպես ցույց էր տալիս, և մենք ռուսամուտներից թռչում գնում էինք ապրիլի 24-ին, բայց բույի ղեկավարությունը մեզ իհարկե սաստում էր, և դեկանը սաստում էր, որ սա չի կարելի, մենք հետո միասին կգնանք դասերից հետո և այլը, բայց ի պատիվ իրենց պետք է ասեմ, երբեք չէին դնում հեռացման հարց, այսինքն կարծես թե այն ժամանակ ավելի ազատ էր, քան հիմա։ Հետագայում նույն բանը եղավ 88 թվականին Ղարաբաղյան շարժման ժամանակ, էլի թույլ չէին տալիս ուսանողներին գնալ, այսօր այն մարդիկ, որ ասում են այ ուսանողությունը այսպիսի գործ է արել, իրենք դրան խոչընդոտողներն են եղել, ես համոզված եմ, այսօր դոշ է տեսում։ Եվ վերջում ես կուզեի բաներին, բուի ղեկավարներին հորդորեի, որ նայեին, մի շատ լավ ամերիկյան ֆիլմ կա, «Կնոջ բույրը», մեր նայի և այնտեղ լսեին Ալ Պաչինոյի այնտեղ այդ հերոսի, այդ գնդապետի խոսքը, որ բուհերը ոչ թե պետք է առնետներ մեծացնեն, այլ ազատ մտածող մարդիկ, և մի կոտրեք այդ մարդկանց թևերը, ես սրանով ավարտում եմ։ Այո, ես ներողություն խնդրում, քանի որ լրագրողները շտապում են, ես հասկանում եմ, հա, մեկ խոսք և հետո դուք արդեն հարցի հնարավորություն։ Կոնկրետ է այդ բժշկական համալսարանի համար ասեմ, մեր բուհի թե ադմինիստրատիվ անձնակազմում ոչ մի քաղաքական ասված առավելես կուսակցական ասված մարդ չկա, մեր բուհի ղեկավարը մեր ռեկտորը հայտնի բժիշկ է,
մասնագիտությամբ, իսկ ինչ վերաբերվում է պատժի, իսկ ինչ վերաբերվում է քաղաքականացված չի ինքը, քաղաքականացված չի բնականաբար, եւ ինչ վերաբերվում է պատժի մեթոդին, որ բացակայի դնեմ, բժշկական համալսարանը մի հատ բուհ ունի, որը չունի հերակա ուսուցում, դա ինչ է նշանակում, այսինքն այդ բուհում ցանկացած դաս, ցանկացած մի դասախոսություն կարևոր է բժիշկ պատրաստելու համար, այսինքն եթե այդի հարգելի համար էլ չեմ կարող, եթե նույն ուսանողը ինքը դասից բացակայում է եւ չի լսում մի քանի օր դասը, ինչքան է երաշխիք տալիս, որ դա հետագայում չի անդրադառնալու իր բուժած հիվանդների վրա, դա կատարվում է կանոնակարգի համար, ընդհատել չի կարելի, եթե ձեզ խոսք դրվի խոսեք, դա կատարվում է կանոնակարգը պաշտպանելու համար, իսկ իզուր չի, որ մեր բուհում բացակաների արծա այդպես խնդրեն, քանի որ մեր ցանկացած առարկայի ցանկացած դասախոսություն կարևոր է լավ բժիշկ պատրաստելու համար, որը մեր երկրի որակյալ ապական է հաճախ։ Եվ դասադուլի ժամանակ սովորեցնենք իրենց մասնագիտությունը։ Շնորհակալություն, ներողություն եմ, եթե խնդրում եմ։ Լավ։ Եթե կարող եք, կարելի է, շնորհակալություն, Էդգար, Էդգար Վարդանյանը ներկայացրել էր Facebook-ում բավական այդպես հետաքրքիր խորհուրդներ դասադուլի մասնակիցներից, այսինքն թե ինչպիսին պիտի լինեն դասադուլավորների քայլերը։ Խնդրում եմ, Էդգար, ներկայացրեք նաև այստեղ այդ խնդիրները, եթե կարելի է, թեքվեք։ Նախ ցանկանում եմ ասել հետևյալը, որ դասադուլը ինչպես նաև գործադուլը, դա ըստ էության սահմանադրական իրավունք է, եւ դասադուլի ինչպես նաև գործադուլի իմաստը կայանում է նրանում, որ ինչպես գործադուլավորներ, այնպես էլ դասադուլավորները իրենց գործողությունները իրականացնում են կամ աշխատանքի ժամանակ կամ դասի ժամանակ, իմաստը ամբողջ դասադուլի հենց դա է, որ մարդիկ չեն մասնակցում որոշակի պահանջներ առաջադրելով, չեն մասնակցում կոնկրետ այն գործընթացին, որում իրենք ներգրավված են, իսկ կամ աշխատանքային հարաբերությունների մեջ այդ պահին իրենք ըստ էության դադարեցնում են աշխատել, հա, եթե ուսանող են, ուրեմն դադարեցնում են իրենց ուսանողական պարտականությունների կատարումը կամ ուսանողական գործառույթների իրականացումը, եւ լինելով սահմանադրական իրավունք, պետք է ասեմ, որ նաեւ դասադուլը կամ ընդհանրապես այդ strike bar-ը, հա, անգլերեն, մենք հայերեն այդ տերմինները, գիտեք, թեև լավ է, որ ունենք մեր տերմինները, բայց ժամանակ առ ժամանակ կարծում եմ, որ պետք է նաև օգտագործվեն այդպես միջազգային ընդունված տերմիններ, որպեսզի հասկացությունները շատ հստակ լինեն, հա, կամ ասենք ռուսերեն զաբաստովկա, լինում է ստուդենտիչ զաբաստովկա, լինում է рабочая զաբաստովկա, նույնը strike-ն, հա, անգլերեն տերմինը, որը կիրառելի է բոլոր տեսակի սթրայքերի, այսինքն այդ դուլերի, ուրեմն բացի այն, որ սահմանադրական իրավունք է, այն նաև պայքարի շատ հզոր գործիք է, եւ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ կազմակերպված եւ շատ գրագետ կերպով այդ իրավունքից օգտվելը բերել է շատ կոնկրետ արդյունքների։ Նույնիսկ ժողովրդավարական երկրներում, ասեմ, որ 60-ական թվականներին այդ գործադուլների, դասադուլների վերաբերյալ որոշ ռեակցիոնիստական իշխանական շրջանակների կողմից բավականին այսպես հիվանդագին կերպով էր արձագանք հաղորդվում, եւ այդ ամենը մարդիկ, ովքեր ներգրաված էին այդ պայքարի մեջ, վերջի վերջով կարողացան այդ խնդիրը ըստ էության լուծել։ Օրինակ կոնկրետ Ֆրանսիայում 68 թվականի դեպքերը, եթե մենք դիտարկում ենք, վերջի վերջո այդ բոլոր դուլերը տարան նրան, որ կառավարությունը փոխվեց, հրաժարական տվեց եւ Դեգոլը հեռացավ իշխանությունից։ Բերկլիի համասարանում, Կալիֆոռնիայում գտնվող այդ համասարանում նույն 60-ականներին եղավ դասադուլ, եւ որը նույնպես շատ կոնկրետ արդյունքներ արձանագրվեց այնտեղ կեմպուսի շրջանակներում, ըստ էության չէր թույլատրվում քաղաքական գործունեություն ծավալել,
մենք գիտենք, որ մեր համասարանները տարբերվում են արևմտյան տեսակի համասարանից նաև այն առումով, որ այդ համասարանները իրենք քաղաքներ են ըստ էության ինքնակառավարման որոշակի գործառույթներով եւ կոնկրետ այո, քանի որ ժամանակը բավական սուղ է։ Եվ մեկ բան էլ կուզենայի նշել, որ կոնկրետ գործադուլը կամ դասադուլը ես կարծում եմ, որ պետք է կազմակերպված լինի եւ դա վատ չէ, որ կազմակերպված է։ Կազմակերպված պետք է լինի մի քանի պատճառներով։ Նախ, պատասխանատվության խնդիրը պետք է լինի։ Եթե ինչ-որ խնդիր է լինում, եթե ինչ-որ պրովոկացիա է լինում եւ այլն, պետք է լինի պատասխանատուն կոնկրետ ակցիա իրականացնողի, որը ասելու է, որ այստեղ մենք գործ չունենք, որը կարողանա կազմակերպել, ուղղորդել, այո, այդ զանգվածին, որը ցույց է անում եւ այլն, այն ուղղությամբ, որ բախումներ չլինեն եւ այլն եւ այլն։ Բացի այդ, կարծում եմ, որ պետք են լինեն ինչպես նաև ինչպես մեծ նպատակներ, այնպես էլ կարճաժամկետ նպատակներ։ Հիմա տեսեք, գլոբալ նպատակ է դրվել։ Մարդիկ ըմբոստացել են, որ ընտրությունները չեն անցել այնպես, ինչպես պետք է անցնեն ժողովրդավարական երկրներում։ Եվ հիմնական նպատակը, կարծես թե, գլոբալ խնդիր է դրված, բայց լավ կլինի նաև, որպեսզի ենթանպատակներ լինեն, եւ այդ ենթանպատակները ուղղակիորեն կախված լինեն, կապված լինեն ուսանողական խնդիրների հետ, եւ եթե կան, դա շատ ավելի լավ։ Ուրագրողներ ձեզ շատ դանդաղեցրեցինք ընթացքը ձեր հարցերի շնորհակալություն։ Այստեղ առաջինը կարծեմ թե երկրի մեդիաներ խնդրեմ։ Ասում եք, որ պետք է մենք ուսանողներին կանխենք, որ իրենց հասկացնենք, վճարում են եւ այլն։ Ուսանողները բոլորը 20 տարեկան ու նեկան։ Այսինքն ես չեմ հասկանում, եթե դասադուլ չլիներ եւ իրեն ուղղակի բացող են ինչ-որ պատճառներով, որից մեկ է աննատապես պետք է մոտենալ եւ ամեն ինչ անել։ Ճիշտի ազատ թողնել, եթե բացակայություն ունենան, հետո պատասխան տան իրենց բացակայության համար կապ պատասխան։ Շնորհակալություն, նախ նշանք։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ ասացիք, մենք կոչ ենք անում ուսանողների դասին ստեն։ Բնականաբար ուսանողական խորհուրդը, ինչպես գիտեք, զբաղվում է ուսանողների իրավունքների շահերի պաշտպանությամբ։ Եվ ուսանողական խորհուրդը անմիջապես զբաղվում է նաև ուսանողների առաջադիմության բարձրացմամբ, ինչի նպատակով բազմ միջոցառումներ են իրականացնում, որոնք հանգեցնում են ուսանողների կրթական մակարդակի բարձրացման։ Նաև մենք ավակների խորհուրդների միջոցով վերահսկում ենք այն հարցերը, թե ինչ ուսանողը չի գալիս դաս, եթե որևիցե ուսանող չի գալիս դաս ինչ որ խնդրի պատճառով, ուսանողական խորհուրդները եւ համբուհերը նպաստում են այն հանգամանքին, որ խնդիրը շուտ լուծվի եւ ուսանողը կարողանա մասնակցել դասին։ Ինչ վերաբերվում է դրան, իսկ երկրորդը, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի անելու այնպես, ինչպես ինքն է կամենում։ Յուրաքանչյուր մարդ ազատ է իր որոշման մեջ։ Ինչպես դասադուլավորները կարող են կոչ անել ուսանողներին միանալ իրենց դասադուլին, այնպես էլ յուրաքանչյուր քաղաքացի կարող է կոչ անել ուսանողներին, որպեսզի չմնա։ Յուրաքանչյուր քաղաքացի, որքանով ձեր ուսակցության դասադական թեվը, չէ, արդեն 4 անգամ ասվել է, դի շատ սխալ հետևությունա, որտեղ եթե նայեք երեքվա դեպքերը Երևանի պետական համալսարանի դիմացի եւ տնտեսագիտական համալսին նույն մարտիկ վազելով ընդդեմից գալիս են կարող։ Երևի մոռանում եք, որ մի քիչ առաջ պետհամալսարանից հետո, եթե մոռանում եք, պետհամալսարանի ժողովրդական խորհրդի նախագահը նոր նշեց, որ ինքը կուսակցական չէ։ Խնդրեմ հրավիրի։ Ես լրագրողի հարցին պատասխանեմ, ինչ վերաբերվում է ուսանողներին պահելուն, ոչ մեկ ուսանողներին չի պահում։ Ես էլի եմ նշում։ Չէ, ցանկացած ուսանող իր որոշումներում պետքա լինի ազատ, ում մայր բուհում գործում է հաստակ կանոնակարգ, որ դասապրոցեսի ժամանակ պետք չի տեղի ունենա ցանկացած տիպի, թե քաղաքական, թե ապակաղաքական, ցանկացած տիպի ինչ-որ երևույթ, որը կխանգարի դասապրոցեսը։ Ես մի հատ ուրիշ բան ասեմ, արդեն 4-րդ օրն է, որ դասադուլա տեղի ունենում, լավ, եթե… Դասադուլի անհավատ տեսքով։ Հա, այսօր որ մայր բուհի դեմը հավաքվել եք, դա ի՞նչ է։ Դա ներսից է կատարվել։ Ներսից կատարվելա։ Հարգելիներս, ես ընդեղ եմ եղել ու տեսել եմ ինչպես են ձեր ընկերները գոռում, կիրառականի ուսանողներ միացեք մեզի։ Դա հարցի մյուս կողմն է, ես չեմ ուզում այդ դրա։ Կիրառականում էսօր դաս եղելա, ոչ մի քանի ֆակուլտետներ, մի քանի կուրսերում եղելա, կիրառականից դուրս եկ եմ մի կուրս, որը էդի մեր խնդիրն է։ 400 հոգի չէ, դուք հաշվարկներում բաբշե չեք կարում հաշվել։
տեսանյութերը դուք նայեք, հիմա մյուս կներեք, կներեք, մի հատ ես վերջացնեմ, էլի, իսկ ինչ վերաբերվում է կիրառականին, ուսանողության բարձրացած խնդիրները, այդ խնդրի հետ կապված ես ուսանողական խորհրդի նախագահ որպես մեր դիրքորոշումը ունենք, մենք վաղը ունենալու ենք նախագահությանից որոշ ժամանակ հայտնելու ենք մեր կարծիքը. Դա հարցի մյուս կողմն է, եթե հետաքրքրական ես մի հատ շարունակեմ, էլի կներեք, էլի ինչ վերաբերվում է նրան, որ 4 օրա արդեն տեղի ունենում դասադուլչացեմ ձեր ակցիան կամ 3 օրա ու սոցիալական ցանցով անընդհատ դա շատ ակտիվ շոշափում եւ քննարկվում է, երբ որ դուք ասում եք ուսանողական խորհուրդները պահում են ուսանողներին, ձեր ուսանողներին ով է ստիպում առավոտ շուտ, ինչ որ մեկը իր ձեռը բռնում է ուսանողի բերում մցնում է համալսարան, ուսանողները ցանկացած կարան դասի չնստեն, եթե դասադուլ են ուզում անեն հարգելիներս, իրանք կարան ոչ թե գան մտնեն համալսարանները, այլ հավաքվեն համալսարանի հարակից տարածքում, դեկանատների կողմից բախի մտնելով ընդհանրապես չի տարածում, երբ որ ես ասում եմ, ես քեզանից չեմ խնդրել որ պարզաբանես, վերջացնեմ, կասեք, ուրեմն ինչ վերաբերվում է ուսանողների, բացի նրանց որ ուսանողներին երբ որ մենք հասնում ենք բուհեր, հա, այդ բուհերով շրջայցի ժամանակ ուղղակի ուսանողներին չեն թողում, որ ուսանողները ֆիզիկապես դուրս գան, ուղղակի ֆիզիկապես թագելով բուհի մուտքը եւ բուհը բանտ դարձնելով, հա, կներես որ ընդհատում եմ, մայր բուհում այդպես բան նկատել ես դու, մայր բուհում պետք է ազնվության բացել, ուրեմն դռները փակվել, որպես այդպեսին չեն փակվում, բայց քաղաքացիական համազգեստով ոստիկանները մտնում են ներս ու ներսում շրջում են ու հսկում են իրավիճակը, ուրեմն որովհետև բուն գոյությունի որոշակի կարգականում որ կարգականում դիրոթը բուի կողմից ստանդարտի չէ, եթե այն կառնակարգը ենթադրում է, որ եթե դուրսը ինչ որ ցույց է, պետքա քաղաքացիական հագուստով ոստիկանները մտնեն ու ներսի իրավիճակ հսկեն, միապետք թող գնան ուսանողին բացեն լեկցիա կարդալ, բաս ականատոր Իրենք ովքեր, իրենք ովքեր, հիմա մեր ներկայացուցիչ դուք շատ եք սխալվում, լավ, ներկայացուցիչ փորձենք չի բանավեճի կռվիչ վերացենք, ասեք Դանիել այսօր ես ուղղակի ասեմ, այս մարդը ծուցտալիսը երեքվա տեղի ունեցածի արձագանքներ, ուսանողական արձագանքներ, հա, նույնիսկ ասեմ որ շատ կազմակերպիչներ դրա մասին մտածել են ավելի ուշ, հիմա տեսեք ինչ տեղ ունեցավ երեք երեք առավոտյան, երբ մենք հասանք ԵՊՀ, ներկայացուցիչ երեքվա մասին կարծես բոլորը արդեն գիտեն, ես ուղղակի մի երկու բառով ամենայնիվս ասեմ, հավաքված մի բավականին հոտ զանգված լուսապսակ ճակատների, որոնք թեև ԵՊՀ ուսանողներ էին, բայց զգացում էր, որ գիտությունից հեռու են, ինչպես խոզտուռնիկից, ուրեմն հավաքված եւ գոռում էին, թեև փաստորեն դասադուլանողը իրենք էին եւ աղմկողը իրենք էին, որ խանգարում էին դասապրոցեսը, իրենք մեր վրա գոռում էին, ասում էին դասապրոցես մի խանգարեք, պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ ռուպորով հայտարարելու ենք միայն դասամիջոցի ժամը, օքեյ, սկսվեց դասամիջոցը, դասամիջոցին սկսեցինք հայտարարել, դասամիջոցը չավարտված, հարցակվեցին ուրեմն մեր ակտիվիստների վրա, սկսեցին դուրս հրել, ընդ որում դուրս հրելուց նաև աղջիկների բրդեցին, այսինքն նույնիսկ այն մարդիկ, որ անում էին, իրենք հա նույնիսկ կարելի ասել հանգիստ խոսքով կարելի ասել տղայել չեն, որտեղ աղջիկների են, լավ, այդ ամենը տեսանյութը կխնդրեմ, որ ոչ մեկին չվիրավորեք, ես ամեն ինչ ասում եմ, ինչ վերաբերվում է նրան, երբ որ դուք ասում եք, դուք որ տեսանյութեր եք ասում, կա տեսանյութ, որ նույն ձեր աղջիկներից ԵՊՀ աշխատակցի ձեռքը եսիմ ինչով այսքան չանգրել է, թե դի ինչով արդը, բացի ինչով, դե չի կարող Կալաշնիկովի ապրումը, բացի իսկ ինչ վերաբերում արձակից քաշքշել են դեմքին մատածուց տալիս տղամերին, բոլորն է քաշքշել են, ես ասում եմ այդ միջատակը, ձեր աղջիկներից կանգնած ժպիտը դեմքին, չգիտեմ ոնց անվանեմ, մատածուց տալիս իր հետևի կանգնած տղաներին, այդ տղաները վաղը միսօր Աստվածաշնչյան արտակին վտանգի դեպքում Թուրքի դեմ կռվելով պաշտպանելու են, թե այդ աղջիկների, թե մնացած այլ աղջիկների, աղջիկ բրթող, աղջիկ բրբրթողը, ի՞նչ Թուրքի դեմ կռթող, ներողություն եմ, ես կգնամ, լավ էլի մի մարդում, լավ էլի եկեք ազնիվ ասենք, մեկը ով որ աղջիկա չի գիտեմ բրբրթում, ով որ կարող է աղջիկների ներկայությամբ հայ հոյել, ինքը ի՞նչ Թուրքի դեմ կռվող, ինքը ավելի շատ Թուրքի հետ կռվող, ներողություն եմ քննում, եթե դեմ ներողություն, ես նախ խնդրում եմ եւ պահանջում մեր բոլոր փոխոցներն ովքեր որ ներկայ են, ըստ է, որպեսզի պահպանեն կոռեկտության սահմանները,
եւ էմոցիոնալին չտրվենք, քանզի մենք քաղաքակիրթ ենք անվանում ինքներս մեզ, չմոռանանք, որ մենք այն ժողովրդի ներկայացուցիչն ենք, որ եկել է պատմության խորքից եւ իր կյանքի ընթացքում կրում է մարդկության պատմության ողջ փորձը։ Մենք իրավունք չունենք նման էմոցիոնալ դրսևորումներով, ինչ որ որակումներով ավելորդ մեկը մյուսին բնութագրել։ Կա հարց, խնդրեմ, քաղաքակիրթ տարբերակով խոսենք եւ քննարկենք։ Եթե քաղաքակիրթ տարբերակով չենք խոսելու, կարող ենք շարունակել կամ շարունակել այլ ֆորմատով։ Շնորհակալություն։ Խնդրեմ հարցերի, եթե լրագրողները չունեն, ես շարունակեմ։ Ահա, խնդրեմ։ Ասեմ, հասկանալի, հասկանալի, այո, ես իմ կրթությունը ստացել եմ համալսարանում, ստացել եմ բավականին ցածր որակով կրթություն եմ ստացել, թեև սովորել եմ համալսարանի ամենալավ ֆակուլտետներից մեկում, ֆիզիկայի ֆակուլտետում, որի կրթությունը համարվում ամենաբարձրը, բայց ամենայն դեպս իմ ստացած կրթությունը բավականին ցածր որակի է ու բավականին ժամկետն անցեր, բայց դա դեռ մի կողմ թողնենք։ Ես երբ որ ուսանող էի, ես ինքս միշտ կազմակերպում էի դասադուլեր, կազմակերպում էի ակցիաներ եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե ես ուսանող ժամանակ դա արած չլինեի եւ գայի հիմա փորձեի նման բաներ անել, դուք ճշմարիտ կլինեք, դա կլիներ անարդարացի, հա, բայց ես էլ ուսանող ժամանակ այդ բոլոր միջոցառումներին ոչ միայն մասնակցել եմ, ես դրանք կազմակերպել եմ, շատերն եմ կազմակերպել։ Այդ դրա տեղը որ սովորեի, իր կրթությունը շատ լավը կլինի։ Ուրեմն օրինակ իմ մասնագիտական ինչ որ ես մասնագիտություն ձեռք եմ բերել, ես ձեռք եմ բերել ավելի շատ սամրսկուլների ժամանակ արտասահմանում, քան 6 տարի ԵՊՀ-ում սովորելով։ Այսինքն ԵՊՀ-ում կրթությունը շատ ցածր որակի վրա, դա է շատ մեծ ցա։ Չէ, դա ես մեծ ցավով եմ արձանագրում, որ ԵՊՀ-ում այդպես է։ Բայց ես հասկանում եմ, ես կազմակերպել եմ դասադուլեր, մասնակցել եմ դասադուլերի նաև իմ ուսանողական տարիներին, իմ ուսանողական տարիները այդքան էլ սարերի հետևումին չէին, ընդհանրապես 1-2 տարի առաջ եմ ես ավարտել։ Եվ Դանիելի պրոպագանդա։ Մարդիկ էլ հաստատում են, որ ես մասնակցել եմ, եւ հանգիստ իրավունք ունեմ ասել, որ ժողովուրդ, մենք եւ ուսանող էինք, մենք պայքարում էինք, հիմա նաեւ ձեր հերթն է, էստաֆետը ձերն է, հա։ Սա կարող եք ընդունել որպես էստաֆետի հանձման արարողություն, որովհետեւ տեսեք, իրականում եթե սա չանեն ուսանողական ակտիվիստները, սա ոչ մեկ չի անի, ոչ միայն կերտված ընտրությունների դեմ բողոք, այլ ցանկացած բողոք։ Պարբերաբար բարձրացում են ուսման վարձերը, ուսումը բավականին ցածր որակի վրա է։ Ես հիմա կարող եմ 1000 խնդիր բարձրացնել, որ ունեն ուսանողները, շատ ցածր է գիտության եւ կրթության սուբսիդավորումը Հայաստանի նման երկրում, դա ընդհանրապես ցածր է։ Այսինքն սրանք ձեր նաեւ ենթարկում են։ Չէ, ես ուղղակի ասում, իհարկե դրանք ունի, բայց ուսանողական խորհուրդները, որոնց կանոնակարգերում գրված է, որ ուսանողների օրինական շահերի եւ իրավունքների պաշտպանումն են, երբեք որևիցե միջոցառում չեն կազմակերպել։ Նորմալ երկրում արդեն ուսանողական բուտ կբարձրացնեն ուսանողական խորհուրդները նման կրթական համակարգի դեմ։ Կրթական համակարգի գլխին 1000-ի օիններ են հանում, բայց ուսանողական խորհուրդները սուփուս լռում են։ Սակայն շատ ավելի բարձր։ Եթե ցույցեր են կազմակերպում, միայն երբ որ պետք է պարլամենտական ընտրությունը նախորդի, մնաք Սերգ Սարգսյանն նամակը։ Եվ դասից ազատ։ Ներողություն եմ խնդրում, նախ ես պիտի փաստեմ եւ իմ խոսքում նշեցի Հավանաբար Դանիելը մոռացավ, որ մենք բազմաթիվ միջոցառումներ ենք իրականացնում, որոնք խթանում են ուսանողների կրթության մակարդակի բարձրացմանը, օրինակ մանկավարժական համալսարանի լավագույն ուսանողները իրենց կրթությունը որոշ ժամանակով շարունակում են արտասահմանյան լավագույն բուհերում եւ համալսարանի ուսանողները այո, գերազանց առաջադիմություն ունեմ, քանի անգամ դիմեմ մանկավարժական, այո, ես մանկավարժական գերազանց լոգոպեդիա։ Լոգոպեդիա։ Այո։ Շնորհակալություն, դուք ձեր առաջադիմության թերթիկ կներկայացնեք, առաջիկայում լինելու է ծրագիր արտասահմանյան բուհերի կրթության ծառայություն։ Մանկավարժականը քեզ ուղարկի Օքսֆորդ։ Այո։ Ուրեմն հաշվողները ինքը ուղեցնեն, ես ինքսի ես ուղակի եւս մի անգամ ուղակի ասեմ, հստակեցնելու համար ես հարցի պատասխանը։ Ես կարծում եմ, որ եթե ուսանող, քանի որ ուսանողական խորհուրդները
չեն բողոքում ուսանողների եւ քրթական համակարգի գլխին բերվող միլիոն այդ հազար մի փորձանքների դեմ, չգիտեմ, ուսման վարձերի պարբերաբար բարձրացում, վատ կադրեր դասախոսների շրջանակներում եւ այլն եւ այլն, շատ են խնդիրներ, հիմա չթվարկեմ։ Քանի որ ուսանողական խորհուրդները չեն բողոքում, դա դրա դեմ պիտի բողոքեն ուսանողները եւ իհարկե ուսանողները պիտի անընդհատ, քանի որ ուսանողները պարբերաբար ռոտացում են, ընդունվում են, ավարտում են, ընդունվում են, առաջանում, պարբերաբար պիտի լինի այդ էստաֆետի փոխանցումը եւ սա կարող է ընդունել որպես մեր սերնդի էստաֆետի փոխանցում ավելի երիտասարդ սերնդին։ Հա, այդ բայց շատ ցավալի է որ ուսանողական խորհուրդները ընդհանրապես մի կողմ են։ Ես կարծում եմ նույնիսկ մի կողմ դնելով կերծված ընտրությունները, որ համապետական խնդիր է, նույնիսկ եթե սկսենք քննարկել հենց ուսանողության անմիջականորեն վերաբերող խնդիրները, ուսանողական խորհուրդները ոչինչ չեն անում, ոչ մի ուսանողական խորհուրդ չի ասում, ոչ մի ուսանողական խորհուրդ չի ասել, մենք դասադուլ կանենք, քանի մեր ուսման բարձրը չպակասացնի, ոչ մի ուսանողական խորհուրդ չի հրավիրել մի հատ միտինգ ու ասել մենք միտինգ ենք անում, քանի ենթադրենք դասախոսների աշխատավարձերը կամ դասախոսների նկատմամբ պահանջները չբարձրացնենք։ Ոչ մի ուսանողական խորհուրդ երբեք միտինգ չի արել, որ ուսանողներին, չգիտեմ, չի կարելի բանալ զորակոչել, պետք է ապահովել ուսանողների իրավունքը։ Դա արել նույնիսկ 2003 թվականին, դա արեցին էլ ուսանողները, ուսանողական խորհուրդները, երբ որ ուսանողները բողոքում էին կառավարության որոշման դեմ 2003 թվականին, երբ որ ուզում էին ուսանողներին ուրեմն զորակոչեին բոլորին, ուսանողական խորհուրդները հակառակ ճամբարից էին, ուսանողական խորհուրդները դեմ էին արտահայտում ուսանողների բողոքին։ Եթե բռնել էին բնականաբար կառավարության կողմը, բայց բնականաբար իհարկե ուսանողները վերջում հաղթեցին, թերևս ուսանողական խորհուրդ, իհեճուկս ուսանողական խորհուրդների, բայց ուսանողական խորհուրդները չեն սпасած։ Լավ, Դանիել, փորձենք հասկանալ, իսկապես ուսանողական խորհուրդները որևէ հարց չեն ներկայացնում, պատասխանը փորձենք գրաֆիկի շարունակի, հա։ Ինչ վերաբերում է որ ուսանողական խորհուրդները ինչ որ հարցեր չեն բարձրացնում, ոչ, ես ասացի, որ մենք միշտ կողմնակից ենք հարցի քաղաքակիրթությանը եւ բազում հարցեր կան, որոնք բարձրացել ենք մեր ռեկավալության հարցեր եւ ստացել ենք համապատասխան լուծումներ։ Ես խոսում եմ փաստերով, ես նոր որոշակի փաստերով ներկայացրեցին որ լավագույն ուսանողների խրախուսման հարցը, ես կարող եմ բազում օրինակներ թվարկել եւ որոշակի փաստերով չխոսեցինք, այսինքն դա այդպես դեկլարատիվ հայտարարություններ չի, դեմ անուններ գուցե տրվեն, որ այ այ այս մարդը անցյալ տարի սովորել է այ այ այս ես 3 տարի ադիպլոմ ասում նմանատիպ օրինակ մեր 2012 թվականի համալսարանի լավագույն ուսանողը Սարավանյանը Եկեցական զարգացումը որ նա լավագույնն է, որտեվ դա եւս շատ հարաբերական է համապատասխան կանոնադրության միջոցով։ Անցկացվում է մրցույթը եւ լավագույն ուսանողը իր կրթությունը շարունակեց երկու շաբաթով Լոնդոնի համալսարանում։ Շատ լավ, ներողություն հա հարց կամ հարամատության։ Ճիշտ է, դանդեղ ընդհանրացա դրամասին, որովհետեւ դա շատ խորտ է, ինչպես ուս խորհուրդները չեն ներգրավվում, չեն ակացոլում ուսանողների փողոքները, որը տարես աշխարհով ոչ այդպես է։ Սակայն ես ուզում եմ ուսուցիչներ արդյունքական Էդգարի նախազի։ Եթե այսօր դնգաձենք, որ համալսարանը պետք է լինի այդ առաջարկեմ մասնիկներ հասարակության մեջ, եւ ընդհանրապես աշխարհով մեկ տարի է ված, այսինքն շատ անգամ ասենք դե առաջարկեմ միտքերը, այսպես կոչված հերապոխությունները սկսել են համալսարանից, ո՞նց է դուք անդրադառնում այդ ձեր թիրքը, որ սկսա այդ համար սահմանափակման է, այդ իմաստով, որ ուսանողներում չի դրվում այդ իրավունքը դասատուի վերաբերյալ, ըստ սահման դասատուրը ոչ որ ձեր սահմանումը, որ դասից հետո իրական դասատուրը դասի ժամանակը ինչպես ասվել է, սո ինչպես է ձեր թիրքը, որ դեստում եք, որ դուք թեմ եք այսպեսի առաջարկեմ Հասեմ ուրեմն։ Ես նորից կրկնում եմ, մենք անօրինական ճանապարհով փորձում ենք օրենք հաստատենք, դասադուլը ինքը ակցիա է, ես համաձայն եմ, բայց դասադուլ մենք ուսանողներին չենք պահում, բուհի տարածքից դուրս են մեկում, մենք ուսանողներին չենք պահում, գաղափարը ճա, որպես ես որպես մայ բուհի ուսանողական խորհրդի նախագահ, ցանկացած խնդիր, երբ որ բուհի ուսանողը դիմել է ուսանողական խորհրդին, դու կարող ես հետաքրքրվել բոլոր հարցերը ստացել են դրական պատասխաններ, ես ասեմ, մի խում երիտասարդներ, որոնցից նույն ակտիվիստները իրանք ուսանողներ չեն արդեն,
բաղեմի ուսանողներին, իսկ ներկայիս ուսանողները, ներկայիս ուսանողները, ես ասեմ, բոլորը սովետական միության տարիների ժամանակ ուսանողի բարձը պետությունն էր մտում, իսկ հիմա ուսանողը իր կրթության համար որոշակի գումար է մտում, այսինքն մի քիչ կոպիտ ասենք, ինքը իր, չէ, չէ, ես մի հատ ասեմ, նո Բոլոր ուսանողների շահերը, բոլոր։ Մենք դեմ չենք, ստեղ ուսանողներ չեն, առաջինը։ Երկրորդը։ Ո՞ր ֆակուլտետ, ո՞ր բուհից եք։ ԵՊՀ համալսարանից։ ԵՊՀ համալսարանից։ Իրական մաթեմատիկայի ֆակուլտետից։ Շատ հաճելի է։ Ուսանողների շահերը մենք ոչ մեկի շահերը չենք ողնահարում։ Դուք եք ասում, երկուսը ուսանող եք եղել։ Երբո, չէ, միակ ես ասեմ, մարդիկ, երբ որ մեր գլխավոր նպատակը ուսանողական խորհրդի, որ ուսանողը պետք է ստանա կրթություն, ու մենք պաշտպանում ենք ուսանողների շահերը եւ ապահովում ենք նրանց ժամանցային։ Չէ, միակ բան ասեմ ես։ Բայց հարցի չէ պատասխանում։ Իբր քաղաքապետ որ ուսանողությունը առաջացեմ մասնիկի հասարակության եւ պետք է չէ իրենց արգելներ տվեն իրենց արգել դուրսը մենք արգել չենք մենք ասում ենք կներեք եթե ես պատասխանեմ ես ասեմ եթե օրինակի համար դուք ասում եք արգել մենք արգել չենք դնում ցանկացած ուսանող ելեմ ասում ոնց որ մեր սիրելի կիրառական ֆակուլտետի ուսանողը ինքը ազատ է իր որոշումը